Այսօր սեպտեմբերի 21-ն է, Հայաստանի Հանրապետությունը նշում է անկախության 21-րդ տարեդարձը։ Պատահաբար թե ի վերուստ անկախ հանրապետության ամենամեծ տոնն այսօր աշխարհում նշում են բոլորը։ Հենց այսօր աշխարհը մեզ հետ մեկտեղ տոնում է խաղաղության միջազգային օրը։ Հենց այսօր մարդիկ ոչ միայն երազում են եւ մտածում խաղաղության մասին, այլև գործում հստակ այն հաստատելու համար։ Բարև ձեզ, դուք միացել եք Հայկական հերոսայեթերի Team Mac Talk Show-ին եւ ձեզ հետ կիսաբաց լուսամուտների հատուկ թողարկումն է։ Համահայկական տոնակատարությունը կիսաբաց լուսամուտները որոշեց նշել այս տարի մի փոքր արտասովոր կերպով, վերհիշելով իր հաղթանակներն ու ողջ հայության ազգանվեր գործը։ Շենգավիտի 9-րդ փողոց 93 տուն Վոլգա Օլգայի հետքերով կիսաբաց լուսամուտներն այստեղ է։ Ներկայացնեմ ձեզ մեր հյուրերին, Երևանի պետական տարածաշրջանային համար 2 քոլեջն է այստեղ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ դուք այսօր մեզ հետ եք եկել եւ ինչպես տեսնում եք, մենք իրականում, ինչպես մեր հերոսուիներից մեկն էր սիրում ասել, բեռնված ենք։ Խնդրեմ ներկայացրեք այն ամենը, ինչ տեղի ունեցավ անմիջապես կիսաբացի թողարկումից հետո։ Ուրեմն ինձ շատ ուրախացրեց այն փաստը, որ իմ ուսանողները անմիջապես արձագանքեցին ձեր հաղորդումից, հաղորդումը դիտելուց հետո այն փաստին, որ կարիքավորներին պետք է ձեռք մեկնել։ Ես ենթադրում եմ, որ հաջորդ առավոտը ձեր դասի ժամանակ առաջին քննարկվող լուրը եղել է դա։ Այո, քննարկել են, անկեղծ ասած, սա առաջի անգամը չէ, մենք անընդհատ օգնություններ ենք տանում մանկատներին, կապի մեջ ենք, ինչով կարող ենք օգնում ենք։ Այստեղ անկեղծ այս ուսանողների օգնությամբ մենք կարողացանք ավելի ճիշտ ինֆորմացիան մեզ հասավ եւ այս ամենը կազմակերպեց քոլեջի բոլոր ուսանողների ջանքերով։ Շնորհակալ եմ իհարկե ամեն մեկին կիսաբացի առունից։ Աղջիկներ, ինչ կհիշեք, ինչ տեսակ էր, չէ՞, նստած էիք, չգիտեմ, ինչ որ բանով զբաղված էիք, գուցե կարտոֆիլ էիք մաքրում եւ ATV-ին ցուցադրում էր կիսաբացի այս թողարկումը։ Ինչպես միշտ երեկոյան, երբ դասերս վերջացնում եմ, նայում եմ ձեր հաղորդումը եւ դժվար չի ասել, որ եւս հուզվել եմ այս հաղորդման ժամանակ, լսելով այդ դաժան պատմությունները ու չգիտեմ ինչի, ինչ որ բան արթնացավ մեջս, որոշեցի հաջորդ առավոտյան հենց մեր շատ սիրելի փոխտնօրենին ասել, որ նման բան կազմակերպենք, որոշեցինք իհարկե մեր փոխտնօրենը չմերժեց մեզ, որոշումը կայացրեցինք, դասեր ընդհատվեց, ամբողջ քոլեջին հայտարարեցինք եւ այլն կազմակերպեցինք ու հիմա ուրախ ենք, որ այստեղ ենք ու ինչ որ մի փոքր բանով կարող ենք օգնել։ Ես հուսով եմ, որ կիսաբացի այս թողարկումը շատ չի ազդել ձեր դասա process-ի վրա եւ ամեն ինչ վերականգնվել է շատ արագ ժամանակով։ Ազդել է, ավելի օգուտ է տվել, որովհետեւ դասիրակվում է ապագա սերունդը, որ անպայման պիտի մարդը իր մեջ դասիրակի օգնելու աջակցելու կարողությունը, դա ավելի մեծ դաս է, կարծում եմ։ Իհարկե, աղջիկներ, դուք ինչ կասեք։ Ճիշտ ասած, ես չեմ տեսել, ընկերուներս են պատմել, իրոք որ շատ Նենց պատմեցին, որ դու ես հուզվել, պաստորին, հասկանում եմ, ահա։ Եվ օգնեցի ընկերուս, ընկերուներս միասին այս գործը։ Գեցես։ Դե ես կիսատ եմ, որ ճիշտ ասեմ, տեսել այդ հաղորդումը, բայց իսկականին հուզվել եմ։ Ու բոլոր հաղորդումները ձեր ամեն նայելուց, չգիտեմ, համ զարմանում եմ, համ ուզում եմ, չգիտեմ։ Երբեմն նաև զայրանում ես։ Տղաները ինչ կասեն, որովհետև եթե աղջիկների դեպքում մի տեսակ հասկանալի է հուզմունքը, չգիտեմ, էմոցիոնալ լինելը, բայց արական սերը ամեն ինչ անում է, որ զսպի դրան։ Զսպում ենք, բայց մենք էլ ենք հուզվել, ճիշտն ասած։ Մեզ որ պատմեցին, մենք անմիջապես փորձեցինք ինչ որ բան, թե քոլեջում ընդհանուր հայտարարեցինք, մենք էլ օգնեցինք։ Կուրսերը, բոլոր կուրսերում, որ հայտարարեցինք, բոլորը շատ էին հուզվել եւ ուզում էին օգնել անպայման, ամեն մի կուրս ուզում էր մի բանով օգնել, մեկը գալիս էր, ինչով կարող ենք օգնել եւ այլն։ Շատ հաճելի է, որ կա այդպիսի ծրագիր, որ ցույց է տալիս բոլորին, ներկայացնում է մարդկանց խնդիրները եւ շատ հաճելի է, որ թույլ են տալիս որ օգնենք եւ մենք մեզ հաճույքով ենք օգնել եւ դա իսկականից թեթեվանում ենք։ Նույնը ես կասեմ, ինչ ընկերս ասաց, իրար հետ կազմակերպեցինք, առաջինքը ամբողջը բոլորս միասին
Ահա, այսպես դուք ասում են, չէ, երիտասարդ սերունդ, մենք բացի որոշակի սոցիալական կայքերից եւ այլ հաճույքներից որևէ բանի մասին չենք մտածում, ահա դրա ճիշտ հակառակն է ապացուցում այս երիտասարդությունը։ Մենք այստեղ ենք, օգնությունը տեղում է, կիսաբացին արդեն հանձնված են այն ամենը, ինչ մենք պիտի հանձնենք ասիատերերին։ Փոքրիկները Կարոլինան եւ Ռիտան պատրաստ են դիմավորելու մեզ, թե իսկ պարոն Սամվելն ու տիկին Մարգարիտան կօգնեն մեզ այդ ամենը տեղ հասցնել։ Գնանք առաջ։ Ես կարծում եմ մեզ այստեղ արդեն սպասում են, եթե տեղ Բարև ձեզ, ողջույն։ Եթե կարելի է, հյուր գանք ձեզ։ Իհարկե կարելի է։ Մենք մենակ չենք, Կիսաբացը այսօր ընկերների իր հեռուստադիտողի հետ է եկել։ Բարի գալուստ բոլորիդ, մեր օջախի դուռը, մեր տունը չի, բայց մեր օջախն է, խնդրեմ համեցեք։ Համեցեք ներս։ Երեխաների ամենահիշվող պահը, հեռուստադիտողը բոլորն է ասում այն մասին, որ դուք կատարեցիք Քրիստինե Պեպելյանի «Մայրիկը»։ Չկար մարդ, որը չի հուզվել այդ երգից, չկար կին, չկար տղամարդ նույնիսկ, ով չի ասել դրա մասին։ Գուցե այսօր ևս մեկ անգամ երգես այն երգը, որ դու տաղավարում էիր կատարում հեռուստադիտողի համար։ Լույսը քո անհուն աչքերում անմար Ֆարաստին մանիստանում ես Սերն է քո հոգու մի ամբողջ աշխար Իմ անհոգու խնդորերին Ինձ թվում է մենք ծափահարությունները կփոխանցենք ես այն բոլոր նրանց ովքեր նաև հեռուստացույցից այն կողմ են անում Թող այսօրվա արդյունքները լինեին միայն ուրախության Քեզ ամսագրեր են բերել ու քոլեգի ամսագիրն է Ձեզ բազմաթիվ նվերներ օգնության փոքր սիմվոլիկ եթե կարելի է այդպես ասել հա արգղեր են բերել որոնք դրսում են աշխատանքներն են Իհարկե ինքը իհարկե իրեն անհատական ցուցահանդեսը դարձվեց այս փոքրիկի 8 տարեկան երեխայի եւ նա կարողանում է շատ լավ նկարել դուք տեսնում եք սա եւ շատ է Ոճուն ինչքան ժամանակում ես նկարել օրինակ այս նկարը հա Ինչքան մտածողի հայացքը 2 օրում 2 օրում իսկ հիմնականում ի՞նչ թեմաներով ես սիրում նկարել Դու ես որոշում, թե քեզ ինչ որ մեկը հանձնարարում է։ Օրինակ նկարի, չգիտեմ, այգու տեսարան, անտառի տեսարան, կովիկներ, էշիկներ։ Ինչ ես սիրում նկարել։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Դե արի գնանք մենք քանդենք արկղիկներ ու տեսնենք քեզ ինչ ենք բերել։ Հմ։ Գնացինք։ Ինքան մեծ սիրով ենք այդ ամենը կատարել, չեք պատկերացնի, առանց պարտադրելու, առանց ստիպելու։ Քոլեջի բոլոր ուսանողները մեծ սիրով իրենց Երևանի տարածաշրջանային համար 2 պետական քոլեջ է։ Իրենց հնարավորությունների չափով այս ամենը իրենք են կազմակերպել։ Եվ այսպես օգնությունն արդեն տեղափոխված է այստեղ, տեղից ամեն ինչ նեղված կեր այստեղ միայն հիշեցնում, հիմա ընդհանրապես կարծես թե տեղ չունենք նույնիսկ շարժվելու, դուք ինչ որ ցանկություն ունեք, հատուկ ինչ որ մի արկղ բացելու այստեղ։ Այստեղ քաղցրավենիքներ կան, մենք որոշեցինք, որ անձամբ ինքներս հյուրասիրենք մեր փոքրիկներին տարբեր տեսակի, ես էս մի փոքրիկ տուփը բացանեմ, այսպես էլ պիտի հյուրասիրեմ։ Ինչ թվում է յուրաքանչյուր փոճուրի համար կարևոր է։ Հələ վերցրեք, լավ չի կա։ Ահա։ Իրենք նայում են ինձ, որ ես թույլ տամ, վերցնեմ, որովհետև այդպես են սովորել։ Մենք տեսական ունենք, երեխեք ջան։ Շնորհակալ եմ, մենք քեզ ենք վերել, սա։ Ճիշտնասած, նաև մի փոքրիկ գումարել ունենք, նկատի ենք ունեցել որոշակի ծախսերը կատարելուց հետո կոմունալ վճարումները կատարելու հարցում մի փոքրիկ օգնություն կլինի ձեզ։ Եթե սա էլ չտաք, ես էլի շատ։ Մենք սիրով այս ամենը ձեզ ենք տրամադրում, մեծ սրտով։ Մանավանդ որ երեխաներն են դա արել։
Տնօրինությունն էլ եմ մասնակցել, ես չեմ առանձնացնում, բոլորը մեծ սիրով մասնակցել են այս ամենին։ Տիկին Մարգարիտա, ես հուսով եմ, որ իրականում սայլը տեղից շարժվել է, այն, որ մենք ունենք առաջընթաց, դա միանշանակ է։ Նման տեսակ հարցերում առաջընթացը որոշակիորեն պիտի ճակերտների մեջ ասես, որովհետև այն ամենը, ինչ կատարվում է որոշակի այն գլոբալ իմաստով փոփոխությունները, որոնք պետք է եւ կարող է լինեն, դեռևս արջևում են։ Առաջին հերթին ուզում եմ երեխաներին քոլեջի անձնակազմի շնորհակալություն հայտնել գտա սրտության համար։ Բոլորս ենք միանում, բոլորս երեխաներով, իմ հայրով հանդերձ, ամուսնուս հետ միասին մենք ի սրտե մեր երախտագիտական շնորհակալությունն ենք հայտնում ենք նաեւ ձեզ Շնորհակալ եմ։ Ժան ձեր հաղորդաշարի միջոցով, որ անկալելի դարձավ շատ-շատերի համար, հանրության համար, որ այո, այսօր Հայաստանում կան դեռևս ընտանիքներ, որոնք ունեն բազում պրոբլեմներ, եւ այդ պրոբլեմների լուծման համար երևի թե իշխանություններն այդքան իրավունակ չեն, այսպես ասած, ճակերտավոր, որքան սովորական մեր նման մարդիկ, որոնք կարող են հասնել, օգնել, աջակցել ուրիշի ցավին, ուրիշի ամեն ինչին աջակցել։ Այո, մենք ուժեղ ենք միասին եւ կիսաբաց լուսամուտները շարունակում է պատմել ձեզ մարդկային ճակատագրերի մասին, որոնք ոչ միշտ է որ լավն են, բարի են, բայց դրանք իհարկե մեր ու ամենակարևորը ձեր օգնությամբ կարող են փոխել իրենց ընթացքը։ Կիսաբացը շարունակում է կարգախոսին հետևել, մենք փորձում ենք փոխել ճակատագրի ընթացքն ու շարժվում առաջ։ Կիսաբաց լուսամուտները չի մոռանում ձեզ հիշեցնել, որ այլևս ներկայանում է բարեգործական հիմնադրամով։ Այն նպաստելու է Հայաստանում դեռ առկա կարիքավոր ընտանիքների բարեկեցությանը։ Ձեզանից յուրաքանչյուրի ներդրումը եւս մեկ քայլ է անկախ, բայց դեռ անապահով խավի բարօրության համար։ Անկախության ուղին բռնած հանրապետությանը ու ժողովրդին ծանր փորձություններ էին սպասվում։ Դրանք շատերը մինչ օրս էլ հաղթահարել չկարողացան։ Բայց ոչինչ եւ երբեք չի կարող ստիպել ձեզ հանձնվել ու ձեռքերը վայր դնել, մանավանդ երբ ձեր կողքին կիսաբաց լուսամուտներն է։ Ընդամենը կարճատև դաթար, որից հետո մենք կրկին միասին ենք։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության TV1 Talk Show։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք։ Զանգահարեք մեզ 093 կամ 096 49 33 17 եւ 060 50 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում։ Միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարային Սարդոստայնի հեղինակավոր կայքերում։ Գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Այսօր Կիսաբաց լուսամուտներում մեծ տոն է։ Հայաստանի Հանրապետությունը նշում է անկախության 21-րդ տարեդարձը։ Շնորհավորում եմ բոլորիս։ Երևի թե բոլորը կհիշեն այն մութ ու ցուրտ տարիները, կերոսինի եւ նավթի հոտն ու ոդքերի տակ դրված տակ ջրով շշերը։ Այսօր նրանց փոխարինում են ջերուցման կացաները եւ ոչ ժամային սահմանափակումներով լույսն ու հոսող ջուրը։ Մեծ փոփոխություններ, որոնց համար այդքան էլ երկար ժամանակ չպահանջվեց։ Եթե դրանք դեռ հիշվում են եւ այս ամենը միայն ներքան փոխելու մեծ ձգտումով, նվիրվածության, հույսի ու հավատքի շնորհիվ։ Այ հենց այստեղ կանգ են առնում Կիսաբաց լուսամուտների մեքենաները, որովհետև մենք գտնվում ենք Կոնդում, այստեղ ոչ միշտ է որ կարելի է մեքենայով առաջ շարժվել։ Սրանից հետո ճանապարհը շարունակում ենք միայն մեր սեփական ոտքերով։ Բայց մինչ այդ վերցնում ենք այն ամենը, ինչ նախատեսված է այս ընտանիքի համար, ի դեպ օգնությունը եկել է Միացյալ Նահանգներից ու շարժվում առաջ։ Կարծես թե մենք ճիշտ հասցեով ենք եկել եւ ընդհանրը մի քանի վարկյանից մենք կհանդիպենք մեր հերոսուհուն։ Բարև ձեզ, հուսով եմ հյուրեր ընդունում եք։ Ամեն։ Եթե կարել է ներս գանք։ Ոճոր, ո՞նց ես։ Լավ եմ։ Լավ ես, շատ լավ ես, եթե կարել է այստեղ դնե։ Ինչպե՞ս։ Ինչ էիր ասում։ Մնգոյից եկել եմ։ Մնգոյից եկել ես, ի՞նչ ես կերել այսօր մնգոյում բա։ Ճաշ։ Ճաշ, ինչով ճաշեր։ Հա։ Ինչով ճաշեր։
Կոլորակով։ Կոլորակով համով էր։ Հա։ Ես էկ ուտեի։ Տիկինն էլի կիսաբացի հերոստատիտողը հասցրեց արդեն վերհիշելային թեման, որի գլխավոր հերոսուհին հենց դուք եք։ Տունը փոխել եք։ Այո։ Մենք այսօր բերել ենք օգտություն, որը Միացյալ Նահանգներից են ձեզ ուղարկել, չնայած նրան, որ կիսաբաց լուսամուտների խմբագրություն դուք եթերից հետո բավական հաճախ եք գալիս, որովհետև շատ բարերարներ, մարդիկ ու ֆինանսական աջակցություն են ձեր ընտանիքին ցուցաբերում եւ բնականաբար դուք կիսաբաց լուսամուտից ստացել եք այն գումարները։ Այո, եւ դուք երևի թե կկարողանաք փաստել դա, որովհետեւ յուրաքանչյուր մարդով ուղարկել է կցանկանա լսել այդ մասին, որ գումարը հասցել է։ Հասել է, այո, հասել է մեզ։ Ահա։ Ինչու որոշվեց փոխել բնակարանը, ինչով է ներկայիս պայմանները տարբերվում նախկինից։ Պայմանները բավականին լավ է։ Կոմունալ հարմարություն, ամենից տանեց մեն փոքր կողնակ, ամենից նորմալ է։ Այսինքն այնքանով է նորմալ, որքանով դուք համեմատում եք նախորդ բնակարանի հետ։ Որքան ժամանակ է արդեն այստեղ եք։ Արդեն 7 ամիս է։ 7 ամիս է այստեղ եք։ Սա ընջարանն է ձեր։ Սա քիչ ընջարանն է, դա։ Ահա, եւ բնականաբար նաեւ դա է, հա։ Հա, սա ու փոքրիկ խոհանոցը, որտեղ դուք արդեն ապուրներն եք պատրաստում, որը պուճուրին դուր է գալիս ամենայն դեպս։ Ես առաջարկում եմ դուրս գանք եւ պուճուրի հետ եւս շարունակենք զրույցը բակում, հմ, համաձայն ես։ Համաձայն ես։ Թատիկը տուր։ Տես ձեր հարևաններն են բոլորը հավաքվել այստեղ, բարև ձեզ։ Ես կհասցնեմ դեռևս հարևանների հետ զրուցել։ Ինչ տեսակ էին արձագանքներն ու ինչ փոփոխություններ եղան կիսաբացի թողարկումից հետո։ Բավականին օգնություն եղավ գումարային եւ Սնունդով ես տեղյակ եմ հակոստ, հա։ Հակոստ հայ մանուկները օգնում են միջև այսեմ անչաշ ողոր շորակալ եմ։ Մենք ենք շնորակալ, որ դուք ձեր պատմությունը դարձրեցիք հանրայինը և բնականաբար տեղյակ եմ նաև, որ գտնվեցին բարերարներ, ովքեր եթե մի անգամ են օգնել, դա նշանակում է, որ օգնությունը շարունակական է լինելու և նրանք ձեզ հետ են, շարունակ ձեր կողքին են։ Տեսնենք ինչ կասեն հարևանները, որոնք գուցե կիսաբացի եւս հավատարիմ հերոստատիտողն են, բարև ձեզ։ Նելին օգնում են Այն հաղորդումից հետո, ձեր հաղորդումից հետո շատ լավ օգնում են, բարերարները բոլորն է գալիս են, գնում են, մենք էլ ձեր հետ ուրախանում ենք, իրանք էլ մեր նայում ենք, բոլորս էլ ուրախանում ենք, էլի։ Շնորհակալ եմ, մենք էլ ինչպես հասկանում ենք։ Մենք ձեզանից շատ շնորհակալ ենք, որ դուք օգնում եք այդ երեխաներին, բարերարներին, շատ անչափ ուրախ ենք։ Շնորհակալ եմ։ Ես հուսով եմ, որ իրականում այսպես շատ խուճուճ ու մի առանձին քարտեզ պահանջող թաղամաս, որը կոչվում է կոնտ, հնարավորություն կունենա, հա, այդ քարտեզի միջոցով, գոնե քարտեզի վրա հավուր պատշաճի տներ ունենալու ու պայմաններ ունենալու, հա։ Երազում ենք։ Այս մի շաբաթ աջուր են քաշել, այնց են ուրախանում, գիտեն թե աշխարհը մերն է։ Ջուրը ծերում ենք, հա, դարձեք։ Տեսեք, փոքրիկ, ինչպես ասում են, բայց ուրախություն, այնինչ ամբողջ աշխարհի համար սովորական է, ձեզ համար արդեն նոր նորմա է դառնում, որ ջուրը կարող է հոսել ինչ որ մի տեղից։ Կիսաբացը շարունակում եմ, մենք ծանոթացրեցինք ձեզ եւս մեկ ընտանիքի ու բնականաբար հիշեցնում եմ, որ կիսաբացի օգնությունները դրանք շարունակական են։ Հարգելի բարեկամներ, հարգելի հերոստատիտող, շարունակեք ինքներդ զանգահարել եւ բնականաբար օգնել այլ ընտանիքներին, որոնք հայտնվում են կիսաբաց լուսամուտներից ներս։ Մենք սպասում ենք նաև ձեր արձագանքներին։ Գյուղարամուս, արդեն ձեզ հայտնի թեմա, որտեղ մենք եկել ենք հասկանալու, թե ինչ է փոխվել այստեղ։ Եվ այսպես, մենք ծանոթանում ենք Կրկին Սերոփյանների ընտանիքում, ծանոթանում ենք փոփոխված այն ամենին, ինչ տեղի է ունեցել կիսաբաց լուսամուտների թողարկումից հետո։ Բայց մինչ այդ, ես առաջարկում եմ ծանոթանանք այն մարդկանց հետ, ում արդեն դուք հիշել եք, տեսել եք եւ իհարկե գիտեք։ Դե ինչ, մենք արդեն տեղում ենք, բնականաբար ժամանակն է ներս մուտ գործելու եւ տեսնելու, թե ինչ է կատարվում ներսում։ Լավ
լավ ես։ Ահա եւ մեր հերոսը ում համար մենք հասել էինք այստեղ։ Ինձ թվում է առաջին նվերը, որ քեզ բերել են մեր բարերարները, դա համակարգիչն է, որը հաստատ քեզ կօգնի։ Մերսի։ Ծնողների հետ էլ շփվենք եւ իհարկե հասկանանք, թե ինչ փոփոխություններ, բարև ձեզ։ Ես ուրախ եմ ձեզ չտեսանք մենք տաղավարում, բայց խոսակցությունները հիմնականում հենց ձեր շուրջ էր տեղի ունենում։ Ինչ փոխվեց կիսաբաց լուսամուտների թողարկումից հետո։ Կիսաբաց լուսամուտներից հետո Արտյոմը շատ ընկերներ ձեռք բերեց, որ իրեն համար շատ կարևոր էր։ Դրանից հետո ինքը դպրոց գնաց, շփվեց ընկերների հետ, նորից կյանք վերադարձավ, որը մինչև այդ հուսը մենք կորցրել ենք։ Խոսքը վերաբերում է այն դպրոցին, որի շուրջ տեղի էր ունենում ամբողջ խոսակցությունը։ Ինչ տեսակ են հարաբերությունները այն տնորենի հետ, որը կիսաբացի տաղավարում էր եւ բնականաբար։ Մենք ճիշտ ասած տնորենի հետ ընդհանրապես շփում չենք ունենում, ոչ մի տեսակի հարցեր իրեն հետ չենք քննարկում, բոլոր հարցերը քննարկվում են փոխ տնորենի հետ, ուսման գծով, Տիկին Հովանեսյանի, մենք շատ շնորհակալ ենք Տիկին Հովանեսյանից, նա կազմակերպեց անհատական ուսուցման պլան։ Հիմա Արտյոմը սովորում է դպրոցում, շատ ուրախ է։ Շատ լավ, պարոն Արտուր, ինչ տեսակ են ձեր հարաբերությունները, որովհետև ի վերջո ինչպես նկարագրվում էր սխալ հեռախոսազանգ, որի արդյունքում տեղի ունեցավ այն, ինչի մասին խոսվում էր մի ամբողջ եթեր։ Նորմալ է, ցավը տանեմ, ինչ ասեմ։ Այսինքն որևէ խնդիր չկա։ Ես առաջարկում եմ ծանոթացեք Օջախյանների ընտանիքի հետ, նրանք Միացյալ Նահանգներից են, եւս մեկ անգամ հիշեցնում եմ հերոստատի տողին եւ այսօր կիսաբացի հետ մեկտեղ։ Իրենք իրենց ընտրած թեմաներով եւ իրենց սրտին այսպես հարազատ մարդկանց համար որոշել են Միացյալ Նահանգներից այստեղ վերել օգնություն, ինչն էլ որպես նվեր այսօր բերել ենք համակարգիչ եւ անհրաժեշտ բաներ, որոնք հաստատ ձեզ, ձեր ընտանիքի քին օգուտ կտան։ Շատ շնորհակալ եմ։ Մենք երախտապարտ ենք ձեզ, որ այդ օվկիանոսը կտրել անցել եք ու մեզ համար եկել եք այստեղ։ Իսկապես շատ շնորհակալ եմ։ Ասելու, ավելացնելու բան չգիտեմ։ Ես առաջարկում եմ շփվենք նաև Արտյոմի հետ, որը բացի շնորհակալությունից ինձ թվում է այլ ասելու բան ունի։ Հա Արտյոմ, կասես ինձ, որովհետև ոչ մաման է քո հետ դասի գալիս, ոչ էլ պապան է գալիս, որպես այդպեսին դու ես դպրոց գնում, այն ընկերների մասին, որ մաման արդեն հասցրեց խոսել, ու այն հին ընկերների մասին, որոնք քո հետ նույն դասարանում են, նույն դպրոցում են սովորում։ Ինչ տեսակ են հարաբերությունները։ Շատ լավ։ Ես առաջարկում եմ շարժվել առաջ եւ իհարկե ընդամենը մի քանի վարկյանից ծանոթանալ նոր թեմայի իր նոր բացահայտումներով։ Ահա եւ մեզ պարոն Գրիգորն է սպասում, համեցեք ներս։ Բարև ձեզ։ Ոչինչ, պարոն Գրիգոր։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Ոչինչ։ Ամենք կարքին է, ես Գորին եմ ուզում տեսնեմ, բարև փուճուր։ Ո՞նց ես։ Քեֆ, հա, առողջություն։ Ամեն ինչ նորմալ է։ Տես, քեզ Միացյալ Նահանգներից հյուր է եկել մի ընտանիք, որոնք քեզ տեսել էին հեռուստացույցով, եթե ես էլ չշարունակեմ, թե ինչքան են քեզ սիրել։ Ու իրենք կասեն այն ամենը, ինչ տեսան ու զգացին, երբ որ տեսնում էին քո թողարկումը։ Իդեպ մենք քիչ առաջ անցնում էինք այն չարաբաստիկ տեղով, որտեղ 3 մի տարին լրացավ դեպքի։ Եվ ցույց տվեցի հյուրերին մեր նաև այդ տեղը, լյան։ Կարո՞ս մի հատ իմ համար ցենտ մի լայն շփտած որ տեսնեմ քո օրը։ Ո՞նց ես։ Լավ։ Լավ ես։ Իսկ սպասում էին մեզ այսօր, թե՞ չէ։ Արի մի հատ ես քեզ գրկեմ։ Գիտեր ասել են։ Առաջի անգամ ես իրեն դիտելով հաղորդումա, ես մի անգամից ինքը ինձ ուրիշ ձև գրավեց, որ ես իրեն մի անգամից ես ասացի ես երեխան պետք է մի բան անենք ես երեխա համար։ Դրա համար ես ձեզ այսօր բերել եմ իր համար համակարգիչ։ Եվ տարբեր շնորհակալ եմ շատ։ Ես արդեն չգիտեմ թե ինչպես ձեզ հետ վարեմ, որտեվ եթե նույնիսկ ուրախալի լուրերի մասին ենք խոսում, ձեր արդյունքներն անպակաս են։ Սրանից դու պայմանավորվում ենք, որ արդյունք չկա։ Լիանան իրականում ինքնաթիռից նույնիսկ չէր իջել, ինձ այնտեղից Միացյալ Նահանգներից անընդհատ առաջինը Գորի անուններ տալիս, դրա համար Գոր առաջինը եկել ենք քեսյուր։
Ինչ փոփոխություններ, դասերն ավարտված են, դպրոցական ամառային արձակուրդներն են։ Ոնց է սովորում մաման ասում, ինչ որ առաջընթաց կա, ոնց որ հասկանում եմ։ Կա։ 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 Չափտը ու արդեն փոցնում ենք։ Բրավո։ Ինչ է ստան, մլասան է։ 19 ստան։ 19։ Բոլորը, չէ՞։ Լիանային հետաքրքրվոր արարկայից ես դու 19 ստանում։ Պապայից ես սկսել պաստորեն, հա? Պապային ես առաջինը կարողանում խաղում մատանես, շախ ու մատ, հետո նոր մնացածը, հա? Մեր դասան մի հատ ուղեղ կալ, գրել եմ էլ դասի չգալի։ Դե կեց է, բոլոր ուժուեղներին, եթե դու եսպես սկսես հաղթելը, Լևոն Արոնյանը միանշանակ արդեն ձերքերը եսպես է անելու։ Պարոն Գրիգոր, ես կուզեմ նաև ձեզ լսել փոփոխություններն, այն ամենը ինչ տեղի ունեցել, առողջականը գորի, ժպիտը ամեն տեղում է, կարծես թե, և մնում են մնացած դեպքերի հետագա զարգացումները, դուք ինչ կավելացնեք։ Ավելացնում եմ, որ իմ տղան պայքարեց, որ ուժերը վերականգնի դպրոցում ու արեց, հիմի դասատուները շատ գոհեն գորիկից, կարևոր է նա, որ ինչ ասում է նա անում է։ Դե որ շախմատով արդեն միանշ ձեզ այնց է սկսել, այդ արդեն վախնալու առիթ է տալիս։ Սորացրել եմ խաղալ, ինքը ինձ գրում է հիմա, ում տեսնում է փողոցում կանչում է շախմատ խաղալու, ես շատ գոհու շնորհակալ եմ Լիանայից, բոլորից, ձեզանից։ Շնորհակալ ենք մենք։ Առիթից օգտվելով բոլոր բժիշկներից ես չեմ ասել ոչ մի տեղ, և նրանցից, ովքեր մեզ այս նեղ պայմանների օգնության ձեռք են մեկնել։ Շատ շնորհակալություն եմ հայտ։ Կարևոր է նա, որ փառք եմ տալի ասում, որ իմ երեխան ողջ ու առողջ իմ կողքիս։ Ու իզուր չէր, որ կիսաբաց լուսամուտները Գորիկի թեման վերնագրել էր կամքի ուժը։ Այո, իրականում Գորի օրինակը պիտի ծառայի բոլորի համար որպես կամքի ուժի իսկական օրինակ։ Գոր, ինչ կասես բոլոր քո նման երեխաներին, աղջիկներին, տղաներին, որոնք հենց հիմա ինչ-որ կերպ առողջական խնդիրներ ունեն, այ դու ինչ կմաղթես իրանց, որովհետև դու այն բացառիկներից ես, որ այդ դժվարության միջով անցել ա, ու ամենաճիշտը դու մեզ կասես։ Առողջություն, որ պայքարել, լավանալ։ Անկախության տարիների ցուրտը տակության փոխարինելու միակ միջոցը դարձավ միմյանց կծկված մարդկանց մարմնի ջերմությունը։ Հենց այդ մարդկային կծիկն օգնեց նշել մեր այսօրը։ Նշում ենք, որովհետև մենք փոխել ենք պատկերն ու ունենք ձեռքբերումներ, և մենք կանգ չենք առնելու։ Ամեն ինչ շարունակական է, և ընդհատվում է միայն հեռուստատեսային կարճ դաթարներով։ Ընդամենը րոպեներ անց կրկին կհանդիպենք։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը հիշեցնում է, ցանկացած տեսակի օգնություն փրկությունը մեր կողքին ապրող ընտանիքների համար։ Այս պահին ձեր էկրանի ներքևի մասում դուք տեսնում եք մեր հաշվեհամարները, որոնցով կարող եք դրան փոխանցել։ Մի մոռացեք նաև մեր հասցեն՝ Եղվարդի խճուղի 1, ATV հեռուստաընկերություն, կիսաբաց լուսամուտներ։ Վերադառնում ենք միայն տոնական դրամատրությամբ, չէ՞ որ այսօր կիսաբաց լուսամուտների տաղավարում ենք նշում ենք Հայաստանի Հանրապետության անկախության 21-րդ տարեդարձը, չնայած սովետական ուռայով։ 10 թափառաշրջիկներին հասնելով մենք հիշում ենք եւս մեկ բան, որ նրանք իրենց տեղում են, որևէ բան փոփոխական չէ, գլխավերևում Մայր Հայաստանն է, եւ օջախյանները շարունակում են որոնումները կիսաբաց լուսամուտներից ներս։ Դե ինչ, անցնենք առաջ, ինչ թվում է, եւ տեսնենք այն ամենը, ինչ կատարվում է Արտենտիկին Գոհարի ընտանիքում։ Համեցեք։ Ինչպես հասկանում ենք, այստեղ որոշակի փոփոխություններն արդեն առկա են, դուռ է բացվել, դռան տեղն է փոխվել և պատ է շարվել։ Հիմա կիմանանք ինչպես։ Բարև ձեզ, Տիկին Գոհար, ինչպես եք։
տեսնում եմ, որ փոքրինչ փոփոխություններ եք ենթարկել այն տարածքը, որը ունեիք դուք, հա? Եկեր, փազի, մարդկանց միջոցով, որոնք որ մեզ քարուցեմ են տան այն տվել, փակել ենք մի կեր, ու սենց մի կեր կաուզվանք գաղափար կազմանք, էլ է, պրոստո մեզ ոնց որ ասաց ձեր վերջի այցից հետո մեզ նորից մի անդրբախտություն պատահել, մեր տղան ա տուբերկուլոզով հիվանդացել ու հիմա ներկապային հիվանդանոցում ա գտնվում Աբովյանի։ Եվ բուժումը ստանում է, հուսով։ Հա, բուժումը ստանում ա, բայց իրաթոք ամբողջությամբ ջրի մեջ ա ու մինչև առեսօր իրանից ջուր են քաշում ու բուժումը ինչքան կտևի, առողջանա, չի առողջանա, այդ էլ արդեն մնում ա հետագայի հարց։ Տիկին Գորգ, Օջախյանների հետ եմ ուզում ձեզ ծանոթացնել, նրանք եկել են Միացյալ Նահանգներից, կիսաբաց լուսամուտները տեսնելով նրանք որոշել են օգնել մի քանի ընտանիքներին և հատուկ եկել են Հայաստան այդ նպատակով, այսօր դուք այդ 5 ընտանիքներից մեկն եք, ում նրանք այցելել են, խնդրեմ ծանոթացեք նրանց հետ։ Ես ընտանիքի մայրն եմ, անս Լիդայա, և դիտելով հաղորդումը Ամերիկայի Միացյալ Նահանգներում շատ ծանր տարանք նման այդ ձեր դեպքերը, և որոշեցինք մի փոքր ինչքան մեր հնարավորությունները կների մի փոքր օգնություն ցուցաբերել ձեր նման ընտանիքներին, հուսով եմ ստացվել է։ Այսինքն առաքելությունը ինքը աղջկաս մտահղացումն էր, ինքը դիտելով մեծանալով Ամերիկայի Միացյալ Նահանգներում շատ կապված է Հայաստանի իրադարձություններով, շատ է հետաքրքրված և դիտելով ինքը շատ հուզվեց և որոշեց իր մտահղացումն է, որ կարողանա մի փոքր իր հնարավորության սահմաններում կրկնում է, որ մի փոքր օգնություն կազմակերպի Հայաստանում ձեր նման անապահով ընտանիքներ։ Լիաննա, ինչ մամայի և քույրիկի հետ շփվում եք Տիկին Գոհարի հետ, ես հիշեցնեմ հեռուստատի տեղում, որ այստեղ է այն հանրահայտ աղջիկը, ով խնդրում էր և երազում էր վարդագույն տիկնիկի մասին, վարդագույն մազերով։ Փուճուր, բարև։ Լավ։ Ոնց ես։ Լավ։ Ասա, տեսնեմ, ունես վարդագույն տիկնիկը արդեն մազերով։ Չունես? Չէ, հիմա ինքը երազանքը փոխել է։ Երազանքը տես փոխել, ինչ երազանք ունես հիմա արդեն։ Փուճուր, որ իր աղբյուրը շուտ լավանա ու դա ամենաշատը։ Եղբորը առողջություն ես մաղթում, հա։ Լավ, ինչով ես զբաղված, ինչ ես անում ամբողջ օրը։ Նկարում ես, ինչ ես նկարել օրինակ այսօր, թե այսօր նկարչության ժամը դեռ չի եկել քո։ Տուն ես նկարել, ինձ թվում է դա սիմվոլիկ է, փուճուրը տուն է ուզում և տուն է նկարում։ Դե ինձ մենք շարունակենք շփումը, իսկ ընդամենը մի քանի վայրկյանից դուք կծանոթանաք նոր ընտանիքի և կհիշեք կիսաբաց լուսամուտներից ներս հնչած ևս մեկ պատմության մանրամասների մասին։ Անկախության ձեռքբերումը Հայաստանի համար մեծ մարտահրավերներ առաջ բերեց։ Անկախության 2 տասնամյակներն ընդհանուր առմամբ լուսավոր ու պայծառ ապագայի հանդեպ ավելի մեծ կախվածություն առաջացրեցին, անցյալում թողնելով բազում բաց թողնված խոցելի վերքեր։ Այսօր կիսաբաց լուսամուտները որոշեց տոնական թողարկում նվիրել մեծ ուժով, բայց և դեռևս մեծ սպասելիքներով լի հաջողություններին։ Մենք Կիլիկիա թաղամասում ենք, Տիկին Նաիրա Պետրոսյանի տանը, վարձով, հասեն փոխված է, թաղամասը նույնն է մնացել, ծանոթանանք նրանց հետ, Միացյալ Նահանգների հյուրերի հետ միասին, և իհարկե չմոռանանք փոփոխությունների մասին, տեղյակ պայել նաև ձեզ, անցնենք առաջ, գնանք։ Բարև ձեզ, հյուրեր ընդունում եք, մենք մենակ չենք, խնդրեմ։ Կարևորը համբուրվեցիք, մնացածը առջևում է, համենանք ձեր տուն, բարև ձեզ։ Բնակարանային պայմանները փաստորեն փոխել եք, ողջույն, բարև։ Ինչու որոշեցիք տեղափոխվել այստեղ, որովհետև մենք գնացինք հին հասցեով նախև առաջ։ Որովհետև այնտեղ հնարավոր չէր ապրելը, կրիսներ կան, երեխաները վախենում էին։ Իսկ այստեղ տեղափոխվել եմ, նորմալ է։ Քանի քառակուսի է տարածքը։
Այսքան։ Հա, այսքան, այսքան տարածքն է։ Գիտեմ, որ շատ հետաքրքիր փոփոխություններ են եղել։ Փոփոխություններ։ Գիսաբացից հետո անմիջապես։ Այո, շատ, շատ շնորհակալ եմ։ Պասպորտը, դոկումենտներս են հետ վերցրել, երեխաս հիմա բանակի ուչոտում ականնած։ Ես շատ շնորհակալ եմ Հրաժյան Ձեզանից, որ դուք մեզ այսպես աջակցեցիք։ Փողի դիմաց 160,000 դիմաց պարկո վերցրել են, չէին տալի ծնտականները պասպորտս, բայց հետո Գիսաբաց լուսամուտից հետո զանգեցին եւ ասեն եկեք տարեք ասեցին։ Իսկ բացատրություն տվեցին, օրինակ ինչի են վերադարձնում ձեզ։ Ասացին, որ մենք չենք ուզում ուրիշ խնդիրներ ունենանք, եկեք տարեք ձեր պասպորտը, թող ասե ուրախ ուրախ գնաս վերցրես բերեց։ Դա անօրեն է, բնականաբար որևէ մեկից խլել իր անձնագիրը, ինչ էլ որ լինի, այնպես որ դուք էլ իմացեք ձեր իրավունքների մասին։ Խնդրեմ ծանոթացեք մեր հյուրերի հետ Միացյալ Նահանգներից, նրանք եկել են այցելելու նաև ձեր տանիքին եւ փոքրիկ նվերներ ունեն, լանան գուցե կասի։ Ձեզ բերել ենք համակարգիչ երեխաների համար, քանի որ գիտենք, որ հնա այդքան մեծ հնարավորություններ չունեք, ես չէի ուզանա երեխաները հետ մնան մնացած երեխաներից, որոնք կարող են ինտերնետի միջոցով շփվել, ծանոթանալ տարբեր բաների եւ նաեւ ուրիշ բաներ, հուսով եմ, որ կոգնեն փոքրիկ։ Պուջուր, ո՞նց ես։ Լավ եմ։ Ինչով ես զբաղված։ Մաման, եթեք վաղը գնում ենք մանգալո, վաղը ինձ փուչիկ եմ բերում։ Փուչիկ։ Հա։ Փուչիկ, իսկ սիրուն շորիկներ ուզում ես։ Հա։ Քեզ նվերներ եմ բերել, է։ Հա։ Դե գնա քանդի ու բոլորը հերթով սկսին այլ հետ, հերթով։ Լավ, դե գնա։ Գնա, տես ինչ ես անում։ Ես անձամբ շատ շնորհակալ եմ Կիսաբաց լուսամուտից, անձինս Հրաչից։ Շնորհակալ եմ, մենք ենք ձեզ շնորհակալ։ Իմ երեխաներին, իմ բազմազավակ երեխաներին, որպես բազմազավակ մայր, 7 երեխաների մայր, ես շատ գոհ շնորհակալ եմ, որ այսպիսի նեղ պայմաններում տանիքներին դուք օգնում եք։ Աստված ձեզ միշտ առողջություն տա։ Ձեզ էլ առողջություն ամենակարևորը։ Իդեպ երկու երեխաները, ես չէ, թե չեմ սխալվում, դեռ, այո, Մարի Իզմիրանում են։ Հարցակորտներին անպայման, էլի ձեզ շնորհիվ։ Շատ լավ, շնորհակալ եմ, հուսով եմ ամեն ինչ իհարկե այնպես կդասավորվի, ինչպես ձեր սիրտն է կամենում եւ ձեր մայրական բնազդը։ Անպայման, շատ շնորհակալություն։ Ես առաջարկում եմ տղաների հետ էլ զրուցել, ես հիշում եմ քեզ աղավարուն, որ ամենաակտիվներից մեկը դու ես իր մեզ մոտ, ինչ է փոխվել, աշխատում ես դեռ։ Ոչ։ Ինչու՞։ Բանակի համար։ Հա, երբ ես գնում գալիս եմ դրա համար։ Ահա, երբ ես վերջացրել արդեն աշխատանք եմ փնտրում։ Հա, շատ լավ։ Ինչ տեսակ աշխատանք ես ման գալիս, որովհետև հաստատ համոզված եմ, որ Կիսաբաց լուսամուտներից հեռուստադիտողները քեզ առաջարկություններ կանեն, գուցե օգտագործես նաև այդ հնարավորությունը։ Միշտ չեմ մանում, կամ ավտոլվացման կենտրոնում, կամ չգիտեմ։ Մի խոսքով այդ տեսակ աշխատանք ես փնտրում։ Լավ, իսկ ավելի գլոբալ պլանները թե բացի աշխատանքից չունեմ։ Չունես դեռ։ Մեզ մնում է ընդամենը շարժվել առաջ եւս մեկ ընտանիք, որի հետ դուք ծանոթացաք, արխիվում մեր վերջին հանդիպումն է, հեռու մի գնացեք, քիչ անց կրկին հանդիպում ենք։ Շահումյան 7-րդ փողոց, առաջին նրբանցք 16-ի Ա տուն, որտեղ ապրում է Սողոմոն Ղազարյանը, ճաղերից այն կողմ թեմայի մեր հերոսը, անցնենք առաջ, ծանոթանանք նրա հետ եւ բնականաբար հանձնենք այն նվերները, որոնք բերել ենք, գնանք։ Երեթե մեզ սպասում են, մտնենք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ահա եւ մեր հերոսներն արդեն երևում են։ Ույ, պուճուր։ Բարև ձեզ։ Համեցեք, ծանոթացեք, մեր հյուրերն են Միացյալ Նահանգներից, որոնք եկել են ձեզ այցի։ Կիսաբաց լուսամուտներից հետո առաջին զանգը, որ մենք ստացանք, մի տիկնոջից էր, որը ցանկանում էր ձեզ հետ համատեղ ամուսնանալ։ Հա, կյանք կարել։ Մենք ձեզ կոորդինատները փոխանցեցիք, դուք հանդիպեցիք։ Ասեմ ձեզ, միանշանակ ներժվեց։ Ահա։ Գիտեք ոնց, այսօր վաճառությամբ նա փոքրիկին դուք տենում եք, նրա ամեն մի մազը ես մի հատ տիկնոջը չեմ փոխի, բայց տիկինը կարծես թե ընդունում էր ձեր, ինչ իշքան էլ ընդունի, նա չի տան իմ երեխային, նա չի տա իր մայրական սերը, դա իմ աշխունի, եկեք մոռանանք դրա մասին։ Այսօր իմ երեխեքին խնամում են
իմ աներս, զոնքանչս, խոսքի ասենք, աներձակս իրա կնոջ հետ, տես աներձակիս կինը իմ համար քույրա, քրոջից առավել, շատ միատ հոյակապ անձնավորություն, երեխեքը խնամվում են ես տան մեջ։ Բարձր, ընտրությունը ձերն է, մենք ընդամենը փոխանցեցինք ձեզ այն ինֆորմացիան, հանդիպել եք այդ կնոջը։ Հանդիպել եք եւ մերժվել է այն։ Լավ, ահա եւ մեծը, որը դպրոցում էր կարծես թե։ Այո, իրենք խնամում են իրենց հարազատի պես, ես շնորհակալ եմ Հրաշյան։ Ծանոթացեք մեր Միացյալ Նահանգներից ժամանած բարեկամներին, ովքեր ձեզ իրենց փոքրիկ օգնությունն են բերել այստեղ եւ ունեն ձեզ ասելու բան։ Խնդրեմ լինի։ Նախ առաջին հերթին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեզ ընդունելու համար։ Իսկ երկրորդը, ինձ թվում է, որ ճիշտ է, շատ մեծ սրտով ենք բերել, փոքրիկ մի բան է, շատ մեծ բան չի, առջևում հուսով եմ կլինեն մեծ, ավելի մեծ նվիրատվություններ։ Փոքրիկ մի բան է, բայց մեծ սրտով, որը որ ես դիտելով կիսաբաց լուսամուտները, ընտրեցի 5 ընտանիք, որից մեկը հենց դուք եք։ Այնպես որ հուսով եմ, որ մի բանի պետք կգա կամ։ Բոճուրներ, երեթեք քո հետ խոսեմ, կմոտենաս ինձ, որովհետև փոքրիկ քույրիկը չի կարող խոսել, դու ես այսօր ստանձնում խոսելու պարտականությունը, դպրոցից ես գալիս, հա, այսքան երկար էիր մնացել դասի։ Երկար օրեր մնացի։ Ահա, երկար օրերում էի։ Լավ, ինչով ես զբաղված, ինչով է հետաքրքիր հիմա քո կյանքը։ Գիտեմ, որ ընդամենը մի քանի օրից գնալու ես հանգստանալու արդեն։ Գնալեմ Օշական։ Ահա, Օշական ես գնալու։ Դե շատ լավ է, շատ կարևոր ու շատ ճիշտ բաներ այնտեղ կտեսնես, եւ կա ինչ որ մի բան, որ հերոստատիտողին հիմա կուզես ասել, գուցե ողջույններ, ընդամենը բարևես բոլորին։ Չես ուզում, դե Ամաչկոտ աղջիկ եմ։ Մենք շարունակենք շփվել այս ընտանիքի հետ, օգնությունն այլևս հանձնված է եւ վերադառնանք տաղավար։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը պատրաստ է ընդունելու ձեզանից յուրաքանչյուրի շռայլությունը։ Այն դեռ միլիոնատեր չի դարձնում, բայց փորձում է կարեկցել շատերին։ Հայաստանի Հանրապետության անկախության հետագա 20 տարիները դժվար էր կանխատեսել։ Միակ իրատեսական գնահատականն այն էր, որ հայկական պետականությունը չափազանց լուրջ փորձություններ էին սպասվում։ Դրան տանող ճանապարհները բարդ էին, հշապատ ու արյունոտ, բայց երկու ոտքը մի կոշիկի մեջ դրած ու ոտքի կանգնած հայ ժողովուրդը իդեմս բոլոր փորձությունների կարողացավ հրճակել իր անկախ պետականությունը։ Շնորհավորում եմ տոնդ Հայաստան։